Բարև բոլորին, այսօր մարտի 9-ն է, շաբաթ օրը, և լուսնային 29-րդ օրը, որը սկսվում է առավոտյան 08:08 րոպեից մինչև մարտի 10-ը, կիրակի օրը, ժամը 08:17 րոպե։ Օրվա գույները դա մանուշակագույնն է և կանաչը, օրվա քարերը օպալը և ադուլարիա, և օրվա կարգախոսը դա վստահեք, բայց ստուգեք։ Օրվա խորհրդանիշը դա 8 հոտնուկն է։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովի սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները և անդրադառնալ դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Այսօրը մարդիկ տառապում են մելամաղձոտությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք նաև խուսափել մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգը շատ մեծ է։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավելագույն զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այսօրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, վահանաձև գեղձին նույնպես։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Նաև այսօր տրավմատիկ օր է, վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք, բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք։ Փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապահների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն այսօր անել։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորում, ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաև ավտովթար։ Նյայն կարող եք շատ կարճ սանրված քանել, այն էլ եթե հոգնեք կյանքում նույն պահերից, նույն բաներից, դրա համար կարող եք անել։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոսք և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օր է։ Եթե վստահեք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Անցանկալի է նաև բույսերի հետ աշխատելը։ Այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Օրվա քարերը նաև հավելյալ, օպալը արդեն ասեցի, օբսիդյան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը և օձը։
Այսօր խորուրդ չի տրվում հղյանալ, սա ամենավտանգավոր օրերից մեկն է։ Այդ երեխան կարող է ծնվել մարդասպան կամ սադիստ։ 29-րդ լուսնային օրը ծնված մարդիկ իրենց ողջ կյանքն անցկացնում են ինչ-որ մեկի հետ կռվելով։ Որպես կանոն նրանց կյանքը երկարակյաց են, նրանք երկարակյաց են, բայց նրանց չի կարելի անվանել ճակատագրի սիրելիներ։ 29-րդ լուսնային օրը ծնված մարդը ծանրաբեռնված է հուզական կապերով։ Սովորաբար ոչինչ անելու ժամանակ չի ունենում, ամբողջ կյանքում կռիվ է տալիս։ Անընդհատ կռվում է իր հետ, սա վերաբերվում է ցանկացած իրավիճակին։ Նրան դրսից աջակցության և օգնության կարիք ունի։ Այգեգործություն, զգուշ եղեք ցողունների, տերևների և արմատների հետ աշխատելիս։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ սովորական գործողություններ, չափավոր սպորտային գործունեություն, մարմնի մաքրում, ձեռք բերելով ֆիզիկական և մտավոր թեթևություն։ Ինչից պետք է խուսափեք այս օրը։ Նոր նախագծերից, կանխիկ գործարքներից, նոր ծանոթություններից և ժամադրությունից։ Այսօր նաև շաբաթ օր է, Սատուրնի օրը, խորհրդանշում է կարգապահություն, պատասխանատվություն, կառուցվածք և երկարաժամկետ պլանավորում։ Լավ կլինի, որ զբաղվեք այնպիսի խնդիրներով, որոնք պահանջում են խիստ կենտրոնացում և նվիրվածություն։ Այսօր ոչ ոքի կարծիքները չեն ազդի ձեզ վրա, կկենտրոնանաք միայն այն բաների վրա, ինչը որ ձեզ հետաքրքրում է։ Եվ չի հետաքրքրի, եթե մարդիկ հավանություն չտան կամ նաև դատապարտեն։ Օրվա բացասական կողմը հնարավոր է, որ ցանկություն առաջանա փակվել այլ մարդկանցից։ Զգացմունքները կարող են ուժեղանալ, վախն ու անհանգստությունը կարող է լինել առաջին տեղում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։